սիրելի հայրենակիցներ, ես շնորհավորում եմ ձեզ բոլորիս հերթական հաջողության համար։ Մեր նպատակները մեկն են, մեր նպատակները մեծ են, ռազմավարական են, և մենք քայլ առ քայլ մեր ճանապարհին հարթեցնելով ամեն ինչ գնում ենք դեպի հաղթանակ։ Համաձայն եք մեր հետ։ Սիրելի հայրենակիցներ, այնտեղ, որտեղ ժողովուրդն ու բանակը միասնական են, նրանք համբարձելի են։ Այս պատերազմի ընթացքում որոշ ժամանակահատվածներում բանակը միայնակ էր մնացել։ Մեզ բոլորիս համար հասկանալի է, որ այս ամենը մեր երկրում տիրող իրավիճակը ես նկատի ունեմ, արդյունք է ոչ լիարժեք, անգրագետ, ապիկար կառավարման, որովհետև այս իշխանությունները և հանրապետության կառավարության ղեկին նստած անձնավորությունը, հենց իմենը նստած անձնավորությունը, կառավարման որևիցե մի հատկանիշ չունի, և նրա կառավարման հատկանիշների արդյունքում է, որ բանակը պատերազմի ժամանակ մնաց միայնակ։ Մեր ամբողջ պատմության ընթացքում, մեր կողքին կարմիր թելով անցել է մի շատ կարևոր առանձնահատկություն, որ վտանգի պահին մենք միասնական ենք, մենք միշտ հաղթանակների ենք հասել հավաքական կամքի շնորհիվ։ Այս պատերազմի ժամանակ այս ապիկար իշխանությունները, այդ առանձնահատկությունները հիմնովին ոչնչացրեցին։ Համաձայն եք դրա հետ, թե չէ։ Նախորդ պատերազմների ժամանակ, արցախյան առաջին պատերազմի ժամանակ, ժողովրդի մեկ կանչով ղեկավարության շարժման ղեկավարների մեկ ձայնով ամբողջ ժողովուրդը հավաքվեց, ձևավորեցին բանակ, բանակին թիկունք կանգնեցին, ընդ որում այդ ամենի հիմքում ընկած էին, կանգնած էին մտավորականներն ու կամավորականները, և բանակը հաղթանակ տարավ այս գործողությունների ընթացքում։ Բանակը մնաց միայնակ, տեսեք, հարևան հրապարակում, հանրապետության հրապարակում հիմա այս ապիկար իշխանության ղեկավարը իր կողքն է հավաքում իր համախոհների։ Ես որևիցե մեկին չեմ մեղադրում, որևիցե մի անձի, իրենց տեսակետների, իրենց բազմակարծության համար, բայց ինչու այդ նույն բանը պատերազմի ժամանակ չարեց հանրապետության վարչապետը, այսպես կոչված Գերագույն հրամանատարը, որտեղ դա իրեն պետք չէր, իրեն պետք է բանակը, իրեն ժողովուրդը պետք է միայն ու միայն ինքնագովազդով զբաղվելու համար, և ինքը ուզում է ասել, որ ինքնագովազդով ինքը կարող է պետություն ղեկավարը, կարող է, թե չէ։ Իհարկե ոչ, որոշ ժամանակ առաջ հանրապետության վարչապետը հավաքեց մի մեծ հոտ բազմություն և միասին գնացին Եռաբլուր, խոնարվելով կամ գրկելով զոհված մեր զինծառայողների հարազատներին, բայց այդ նույն բանը պատերազմի ժամանակ զորահավաքային պլանները չկատարելու համար, չկատարելու պայմաններում ինքը չարեց ժողովրդին հավաքի, գնա մարտի դաշտում, գրկի հայոց հրամանատարին և հայոց բանակի զինվորին, որպեսզի հետագայում ինքը չգրկի զոհված ազատամարտիկների կամ զոհված զինծառայողների հարազատների, թեև ու թիկունք չկանգնեցին բանակի։ Սա է այն ամենակարևոր առանցքը, որ ես ուզում էի ասեմ, որ հիմնահատակ ճախճախել է
մեր ժողովրդի միասնության գաղափարը այս պատերազմի ժամանակ։ Այդպես էլ ենթադրվում էր, եւ ես չեմ զարմացել, որովհետեւ այդ ամենը ինքը իրականացրել է 2.5 տարվա ընթացքում բարակներով մեր հասարակությունը, բաժանելով սևերի եւ սպիտակների, հների եւ նորերի, չհասկանալով, որ նույնիսկ նոր կամ հին զինվորական ծառայության մեջ նշանակում է փորձառու ազնվորություններ, հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին, հենց այնպես կարծիք արտահայտելու համար մեկ ճանապարհ անցած ազնվորությանը, հենց այնպես առանց որևիցե մի պատճառի ազատում ենք այս ազգային հերոս ենք տալիս սկզբից, այնուհետև ազատում ենք պաշտոնից, չհասկանալով, որ նույն այդ գլխավոր շտաբի պետի տեղակալը, երբ արցախյան առաջին ազատամարտը սկսվեց 19 տարեկան հասակում, թողելով իր ուսումը բարձրագույն ուսումնական հաստատությունում, զենք վերցրեց մեկնեց պատերազմի, ուր էր այդ ժամանակ հենց այդ նույն Նիկոլը, թաքնվելով իր եղբայրների մնացածների հետևում, ասելով, որ ես սովորում եմ ինստիտուտում, եթե հայրենա սերեիր, վերցնեիր զենքը եւ նույն բազմաթիվ ուսանողներ կազմելով ջոկատներ գնացին պայքարելու, եւ հիմա եկել սուտ հայրենասիրություն են այսօր այս ժամանակահատվածում խաղում։ Ես ուզում եմ մեր ժողովրդի անունից միջև գետին խոնարհվել մեր զինված ուժերի հրամանատարական կազմի գլխավոր շտաբի առջև, խոնարհվում եմ, պարոնայք գեներալներ, պարոնայք սպանդան, ձեր առջև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել սորակիավորման հրամանատարներին, բոլոր, որոնք որ միացել են գլխավոր շտաբի կոչին։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ տեղերում, հատկապես սահմաններում, այլևս մենք ոչ մի թիզ չենք զիջելու հակառակորդին, այլևս կամովի GPS-ով սահմանային ոչ մի իրավիճակ չի հանձնվելու մեր հակառակորդին, յուրաքանչյուր թիզ հողի, յուրաքանչյուր ռազմավարական բարձրունց ճանապարհ միայն ու միայն ճիշտ սահմանագծման, սահմանազատման արդյունքում են այդ սահմանները գծվելու։ Սա նշանակում է, որ բանակը եւ ժողովրդի հետ միասին է, նրանք անպարտելի են։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ ասել հետևյալը, հարգելի հայրենակիցներ, հիմա հանրապետության իշխանությունը ուզում է գեներացնել այն թեզը, որ սա հեղաշրջում է, սա բանակի կողմից հեղաշրջում չէ, սա բանակի կողմից միանալն է ժողովրդին եւ իր հիմնական խնդիրը կատարելու։ Եվ ճիշտ են ասում այն, որ հիմնական սպառնալիքը, հիմնական սպառնալիքը մեր երկրի համար սա անգրագետ ապիկար կառավարումն է, որ բերեն հասցրել է այս աստիճանի մեր Հայաստանի ապակար, մեր ժողովրդի ապակար։ Մենք չենք կարող անցնել ինչ-որ մի մանրախնդիր ազնվորության, մանրախնդիր ազնվորություն, որը որ միայն մտածում է իր մասին, միայն մտածում են իր նեղ խմբակային շահերի մասին, որտեղ մեր ապագան հզոր Հայաստանն է։